Նիկոլ Փաշինյանն ասում է, որ բարեվարկություն պետք է անցնեն բոլոր հոգևորականները, դրա անհրաժեշտությունը նախ տեսնում եք եւ ինչ իրական նպատակ է այս ամենի տակ թաքնված։ Սկսելու համար նախ մենք չէ որ պիտի տադենք գերականներին ընդհանրապես, որովհետև նրանք անհատներ չեն, նրանք մեր հոգևոր հայրերն են, ինչ սխալ որ անում են, դա իրենց քավելու, իրենց ապաշխարելունն է, իմս եւ բոլոր հայ ժողովուրդինը մեր վերաբերմունքն է դեպի հայ եկեղեցին եւ մեր բոլոր հոգևոր հայրերը, մենք չենք դադում իրենց, մենք գիտենք, որ իրենք էլ մարդ են, իրենք էլ սխալական են եւ մենք իրենց սխալների մասին չենք խոսում։ Այստեղ ոչ թե անհատների մասին է խոսքը, այլ ինքը վիրավորում է, ինքը ուզում է նվաստացնի մեր եկեղեցին։ Բայց փորձում է միջամտել եկեղեցու գործերի մեջ։ Անշուշտ ուզում է իր իշխանության դակառնի։ Բայց դարերը ի վեր, նույնիսկ եղել են երկար դարեր, որ մենք չենք ունեցել իշխանություն, հայ եկեղեցին իր ուսերի վրա է վերցրել եւ ինքն է առաջնորդել եւ Հայաստանում եւ Սփյուռքում, այնպես որ թիրախավորել հայ եկեղեցին նշանակում է թիրախավորել մեր ազգային արժեքները, ամբողջ ժողովրդի Ես զարմանում եմ ինչու մարդիկ դեռ շարունակում են նստել դունը մնալ, երբ որ բոլորը դժգոհ են, բոլորը վիրավորված են, բայց դուրս չեն գալիս իրենց ծասումը արտահայտելու։ Դանը մնալով, ստատուսներ գրելով, մեջ-մեջի խոսելով, վերլուծություններ, բլա բլա բլա, ոչինչի չենք հասնելու։ Բոլորս մեկ մարդու նման պետք է դուրս գանք եւ ասենք այն, ինչ մեր սրտի խորքում գա։ Մենք ուզում ենք իշխանափոխություն լինի, մենք ուզում ենք մեր երկիրը ազատվի այս ներքին եւ արտաքին թշնամիների դրությամբ կոնկրետ ձեր պահանջը ո՞րն է այդ իշխանափոխությունը, որովհետեւ Տիկին Էլեոնորան ասաց, որ այստեղ տենց պրովոկացիան բան հարցեր մի տվեք։ Այսօրվա դրությամբ մենք բոլորս գիտենք, որ այս ղարավարությունը մեր երկիրը դանում է գործանման, ինչքան շուտ մենք պիտի կարողանանք ազատվել։ Այդ գլինի դա միայն երբ որ բոլոր ամբողջ ժողովուրդը վերկենա արտահայտի իր ցասումը եւ ասի որ մենք ձեզ չենք ուզում ոչ մի բանից պետք չի վախենալ դարերը ի վեր մեր ժողովուրդը դիմագայել է բոլոր դժվարություններին հիմա այս դժվարությունն էլ պիտի անցնի բայց կարևորը որ միասնական լինենք եւ բոլորս միասին դուրս գանք պայքարելու